սկսենք այսօրվա ճաշում թերցումը։ Թերցում Պողոս Առաքյալի առաջին թղթից ուղված Կորինթացիներին։ Առաջում եմ ձեզ, եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ բոլորդ էլ նույն խոսքն ունենաք, և ձեր մեջ բաժանումներ թող չլինեն, քանզի հաստատ էին նույն մտքի և նույն մտածման մեջ։ Եղբայրներ, ձեր մասին Խվեի տնեցիներից ինձ տեղեկացրեցին, թե հակառակություններ կան ձեր մեջ, և արտասում եմ ձեզնից, յուրաքանչյուրն ասում է, ես Պողոսն եմ, և մյուսը, թե ես Ապողոսն եմ, և թե մյուսը ես Կեփասյան եմ, և մյուսը ես Քրիստոսյան։ Իսկ արդ միթե բաժանված է Քրիստոս, միթե Պողոսը խաչվեց ձեզ համար, կամ Պողոսի անունով մկրտվեցիք։ Գողություն եմ հայտնում իմ Աստծուն, որ ձեզանից ոչ ոքի չմկրտեցի, այլ միայն Քրիստոսի և Գայոսի, որպեսի ոչ ոք չասի, թե իմ անունով եք մկրտվել։ Ստեփանոսի ընտանիքին էլ մկրտեցի, չգիտեմ ամենևին ուրիշ մեկին, որ մկրտված լինեմ, քանզի Քրիստոս ինձ չուղարկեց մկրտելու, այլ ավետարանելու, ոչ թե խոսքերի ճշմարտությամբ, որպեսի Քրիստոսի խաչի ընդունայն չլինի, որովհետև Օրստյան մատնվածների համար խաչի քարոզչությունը հիմարություն է, իսկ մեզ փրկվածներիս համար Աստծո զորություն։ Մեր Սուրբ Եկեղեցին գիտեք, որ ամեն օրվա համար ասելիք ունի, որը դրսևորված է ճաշու ընթերցումների տեսքով։ Ինչու են կոչում ճաշու, որտեղ եկեղեցում, վաղ եկեղեցում Խամիշտնարյան ընթերցվում է իրենց ճաշի ժամին, և դրանից անուն են ստացել ճաշու ընթերցումներ, որոնք ընտրված են ըստ մարդու հոգևոր պահանջներին, որոնցով բավարարվելը պարտադիր չէ, սակայն ադրադառնալ և խոգալ է մեզ համար շատ կարևոր։ Հատկապես 21-րդ դարում ապրող մարդը այս ինֆորմացիայի գերճնշվածության ազդեցության տակ անշուշտ հնարավորություն և կարիք ունի տիրոջ խոսքը լսելու և իր միտքը թարմացնելու։ Եվ Պողոս Առաքյալը մի քանի կարևոր բաներ ասում։ Առաջինը խոսում է բաժանումների մասին, և խրատ և խորհուրդ է տալիս, որպեսզի միախորհուրդ լինեն, նույն խոսքը, նույն ճշմարտությունը ունենան իրենց մեջ։ Եվ երկրորդը որոշակի երկու տարբեր մտածելակերպերի մասին է խոսում, ասելով, որ Աստծո խաչի քարոզչությունը, Քրիստոսի խաչի քարոզչությունը ոմանց համար անմտություն է, հիմարություն է, ոմանց համար փրկություն։ Եվ այս նամակում նա շարունակում է խոսք, ասելով, որ կա երկու տեսակի իմաստություն՝ մարդկային և աստվածային, որոնք մեր կյանքում անշուշտ միշտ առկա են, սակայն աստվածային ճշմարտությունը այնքան բարձ է մարդկայինից, որքան բարձ է երկինքը երկրից։ Եվ ընդհանրապես, գիտեք, ճշմարիտ իմաստությամբ ընդդրդուք ներկա է մարդկության պատմության ողջ ընթացքը։ Ինչքան որ գոյություն ունի բանական մարդը, Homo sapiens-ը, այնքան ժամանակ ունի իր տեղը ավելին փնտրելու և ինչ-որ գերագույն ճշմարտությանը հասնելու մարդու բնատուր ձգտումը, որ մարդը չի բավարարվում իր տեսածով ու լսածով և փորձում է մի քայլ առաջ անել։ Եվ սակայն միշտ չէ, որ քայլերը հաջողվում են, միշտ չէ, որ մարդը ճիշտ ուղղություն է և ճիշտ ընթացք է որդեգրում, որպեսզի հասնի ճշմարտության գիտությանը։ Եվ պատահական չէ, որ մարդկային պատմությունը, որ նկարագրված է նաև Աստվածաշնչում, որոշակի այլաբանական ձևով, հենց այլ բանից չի սկսում, քան առաջին մարդկանց գեր մարդկային իմաստությանը կամ գիտելիքին ձգտումին նկարագրելուց։ Այդ ինչպես մեր նախնիները որոշեցին զանց առնել, միակ արգելքը, որ կար իրենց կյանքում, և ձեր բերել բարու և չարի գիտություն։
Աստված չէ, որ դա իրենց համար չէ, որտեղ եթե իրենց համար չլներ, Աստված դա չէր տեղադրի դրախտում, սակայն սխալ միջոցով են փորձել դա դրան հասնել, իրենց պատկերացրած միջոցով և անշուշտ չարի խապկանքով։ Ինչից սկսեց ամբողջ վայրեբերումների պատմությունը, որի ականատես է վկայենք մենք այսօր ամեն օր, ամեն ժամ տեսնելով, թե ինչպես մարդկային միտքը բախվում է իր ամբիցիաներին, փորձում է հասնել ինչ-որ գերմարդկային գիտությանը կամ իմաստությանը, սակայն չի հաջողվում։ Օրեցօր ավերանում են մարդու պահանջները, զարգանում է դարը, զարգանում են որոշակի գիտատեխնիկական ձեռքբերումները շատ մեծ քայլերով, բայց դրան զուգահեռ չի զարգանում մարդու բարոյականությունը, մարդու հոգին և մարդկային տեսակը։ Եվ դա արդեն մեզ հուշում է այն մասին, որ այն ուղին, որ մարդիկ ընտրել են իրենց ուժերով հասնելու բաղձալի գիտությանը և ճշմարտությանը, այդ ուղին պատմության փորձով վկայված արդեն ձախողված է, դրանով մարդը չի կարող հասնել նրան, ինչին ինքը այդքան շատ փափագում է հասնել։ Եվ դրան զուգահեռ կա այլ ճանապար, որը նախատեսված էր մարդկանց և որը մենք տեսնում ենք արդեն Առակած գրքում։ Առակածը այն գիրքն է, որ առաջին է թարգմանվել հայերեն և որը շատ ուսուցողական է և մեզ համար շատ կարևոր։ Եվ այնտեղ հենց գրքի սկզբում Սողոմոն իմաստուն ասում է, որ սկիզբը իմաստության երկյուղ տիարն, դրյոջ իմաստության սկիզբը հասնելու, դրյոջ երկյուղն է, այսինքն, որ իմաստությանը հասնելու ճանապարհը ավելի բարոյական է, քան տեխնիկական, որ քաղաքակրթությունը ինչքան է զարգացած լինի, ինքը չունի այդ ունակությունը հասնելու աստվածային մտքին, դե ինչպես Եսայի մարգարեն ասում է, որ իմ մտքերը ձեր մտքերը չեն և իմ խորհուրդները ձեր խորհուրդները չեն, սակայն ինչպես բարձր է երկինքը երկրից, այդպես իմ խորհուրդները ձեր խորհուրդներից բարձր է։ Եվ հետևաբար աստվածային իմաստությունը մարդկային իմաստությունից բարձր է։ Եվ Առակած գրքում իհայտ եկած իմաստությունը այլաբանորեն ներկայացված ազնավորված կերպով։ Ասերով, իմաստությունը իր տունը շինեց 7 սյուների վրա և սեղան պատրաստեց, ընդլիկ պատրաստեց, իր գինին և իր հացը պատրաստեց բոլորի համար, ասելով, որ եկեք ինձ մոտ, խմեք իմ գինուց և ճաշակեք իմ հացից։ Քրիստոսից առաջ, մոտ 10 տարի առաջ գրված գրքում, արդեն իսկ մենք տեսնում ենք հստակ պատկեր, որ մեզ քրիստոնյաներիս համար եկեղեցու վաղագույն բնութագրիչներից, 7 սյուների վրա, 7 խորհուրդների վրա կառուցված տունց, Աստծուն և հացը և գինի, որ Աստծո իմաստությունը բաշխում է իր զավակներին։ Եվ դրա հետ մեկտեղ անշուշտ շարունակում են այդ երկու ճանապարհները իրար հակադիր ձևով զարգանալ։ Որքան մարդը ինքնուրույն է փորձում այս կամ այն ձեռքբերմանը հասնել, որքան նա փորձում է առանց Աստծո կառուցել իր երջանկությունը, այնքան նա շատացնում է իր գործիքները, շատացնում է միջոցները և քչացնում է իր հնարավորությունները։ Եվ դա շատ անշուշտ ողբերգական պատմություն է, որտեղ այնքան ռեսուրս, ինչքան ծախրել է դրան հասնելուն վաղագույն ժամանակից մինչև այսօր, թե դա ամբողջը կիրառվեր մարդու հոգևոր կյանքի համար, աշխարհի վիճակը այսօր այդպես չէ լինի, ինչպես մենք այսօր տեսնում ենք։ Եվ Պողոս Առաքյալ ասում է, որ այդ ամբողջ ձեռքբերումները ոչինչ են, ասում է, Աստված ունայնացրեց, հիմարացրեց մարդկային իմաստությունը, որտև աշխարհը իր իմաստությամբ չճանաչեց Աստծուն և նրա իմաստությունը։ Եվ Աստված որոշեց բացահայտել դա ոչ թե իմաստուններին, այլ մանուկներին։ Դրա համար Հիսուս իր աղոթքում ասում է, որ «Գոհանում եմ քեզանից, Հայր, որ թաքցրիր այս իմաստուններից և բանգետներից և բացեցիր դա մանուկներին»։ Այո, Հայր, այդպիսին է եղել քո կամքը։ Եվ անշուշտ խոսքերը շրջադարձային են եղել
մարդկության իմաստության փնտրտուքի պատմության մեջ։ Եվ ցույց են տալիս, որ մարդկային կարողությունները առանց Աստծո գործոնի, առանց Աստծո ներկայության, առանց Աստծո հոգու կենդանի ներշնչման տանում են մարդուն դեպի փակուղի։ Եվ մարդը այդ փակուղուն է բախվում հիմնականում մեծ դժվարությունների, դժբախտությունների ժամանակ, երբ առերեսվում է մահվան հետ, որ մարդը ուրախ զվարթ ապրում է և մի օր իր առաջ գալիս է իր մերձավորի մահը կամ ուղղակի մահը, դա հասկանում է, որ դա իր կյանքի մեծագույն փակուղին է, որտեղ նա ինքը հայտնվելու է վաղտեղուշ և ոչ մի լուծում և ոչ մի երկ չկա է ճանապարհից, բացի ինչ-որ մոռացության մատնելուց այդ ամենը։ Եվ դա մարդու համար էգզիստենցիալ, գոյաբանական հարց է, ինչպես ես ապրեմ, ինչի համար եմ ես ապրում, ինչպես կարող եմ իմ կյանքը կառուցել, որպեսզի այդ փակուղուց խուսափեմ։ Եվ Աստուծո խոսքը մեզ այդ ճանապարհները տալիս է, ցույց տալով, որ մարդու և Աստծո հարաբերությունների արդյունքում մարդը ձեռք է բերում ճշմարիտ իմաստություն, որով նա կարողանում է զատել բարին և չարը, և ավելին, ընտրել բարին, դրա մեջ է ամբողջ իմաստությունը։ Եվ դա այնքան կախված չէ արտաքին գիտելիքներից, տարբեր ինչ-որ մարդու կրթվածությունից, որքան իր հոգևոր կյանքից։ Եվ բոլոր գիտելիքները ուղղակի գործիքներ են, որոնք անհրաժեշտ են զարգացնելու համար մարդկային իմաստությունը։ Եվ այս առումով մեզ համար, այսօր ապրող քրիստոնյաների համար, հոգալու մտածելու առիթ է, թե արդյոք մենք Աստծո խոսքի լույսի ներքո ունենք իմաստություն, թե ոչ, հասկանում ենք մենք ինչի համար ենք ապրում, թե չենք հասկանում, այդ երկու ճանապարհների մեջ որն է մեզ համար գերադշնող, մեր սեփական ուժերով կառուցելու մեր թվացյալ իմաստությունը, մեր գիտելիքը ապրելով այս կամ այն գիտատեխնոլոգիական զարգացումների, թե փորձել խոստովանել սեփական տկարությունը և սեփական անմտությունը և գալ դեպի Աստված անկեղծ աղոթքով, զորչումով և խնդրանքով։ Եվ պատահական չէ, որ Հակոբոս Առաքյալ ասում է, որ եթե մեկը իմաստության կարիք ունի, թող խնդրի Աստծուն, առանց երկմտելու և Աստված իրեն կտա իմաստությունը։ Եվ դա առաջնային բանը, որ մարդը գիտակցի, թե ինքը ինչ հոգևոր վիճակում է, ինչքան հեռու է նա այն նկարագրից, որին պիտի ասնի և իր աղոթական ճամփորդությունը սկսի այդ իմաստության փնտրտուքից։ Ասում եմ, թող առանց երկմտելու խնդրի, որովհետև երկմտելը ճանապարհի մեջ անհաստատ է։ Եվ գիտեք, դա ոչ միայն այն խոսքերն են, որոնք ինչ-որ պատմության ընթացքում ուղղված են եղել այս կամ այն անձանց, այլ դա կենդանի ճշմարտությունը, որ պիտի գա և դիպչի մեր սրտին, որ պիտի մենք տեղից շարժվենք։ 21-րդ դարում ապրող մարդը իր մարդկության պատմության մեջ մեծագույն պատրանքի մեջ ապրում, մտածելով, որ նա ունի ամեն ինչ և կարող է հեշտությամբ հասնել ամեն ինչ, ինչ-որ բան չգիտի, նա հեշտությամբ դա կարող է համացանցում գրել և դրա պատասխանը ստանալ, բայց մեր ժամանակվա մարդուց ուղղակի մի քանորով վերցրեք ձեռքից հեռախոս և կտեսնեք, թե ինչքան տկար է նա և ինչքան մեծ կարխվածություն ունի նա այդ արտաքին բաներից և ինչքան կայացած շերի ինքնուրույն մտածելու կարողություն։ Այսօրվա մարդը իր մտածելակերպը որդեգնում է համացանցից, նա կարծում է այս կամ այն մարդկանց կարծիքները և դրա հիման վրա ստեղծում է աշխարհայաց, նա իր օրվա հսկայական մասը անցկացնում է համացանցում, լցնելով իր միտքը պատե և անպատե տեղեկատվությամբ և շատ քիչ ժամանակ է հատկացնում Աստծո խոսքի սերբելուն։ Շատ անգամ ընդհանրապես ժամանակ չի հատկացնելը, որտեղ իր հոգին այնքան լեցուն է, որ այլևս տեղ չկա, այլևս միտքը այնքան զբաղված է ամբողջ աշխարհի անցուդարձող նորերով և անբասանքներով, որ Աստծո խոսքը այդպես էլ մնում է մարդու կյանքի շեմին դուրը թաքելով համեստաբար։
Եվ այդ վիճակում ապրող մարդը երբեք իմ ասում ձեռք չի բերի։ Այդ վիճակում ապրող մարդը կշարունակի մտածել, որ ինքը ամենագետը, որովհետև մի ժամ առաջ ինչ որ անծանոթ մեկի կարծիքն է լսել եւ սարքել է իր սեփականը, եւ դրանով ուրիշ մեկին է խրատում ասելով, որ տեսեք ինչ խելացի բաներ գիտեմ ես։ Մեծագույն պատրանքը, երբեք մարդը այդ պատրանքը այդքան շատ չի դրվել, որքան այսօր։ Եվ այսօրվա զարգացած մարդու իմաստությունը այլ բան չէ, քան ուղղակի հիմարություն։ Եթե դա քոնը չէ, եթե դա մի տեղից վերցնում ես, ինձ տեղ ես դնում, բնականաբար դա ոչ մի շնիչ և օգտակար ազդեցություն չի թողնի քեզ վրա։ Եվ այդպիսի բազմաթիվ օրինակներ կան, որոնք չեմ ուզում անհամացնել չերկարելու համար, բայց թող այսօրվա մեր ընթերցումը և մեր խոսումը նվիրված լինի իմաստության փնտրտություն։ Եվ աշխարհը իր իմաստությամբ ճանաչեց Աստծուն և Աստծո խաչի խորհուրդը։ Զարգացած աշխարհը իր ամենամեծ գիտումներով Հիսուսին չընդունեց և չճանաչեց տերյական իմաստությունը, թե համասական, թե այս կամ այն ոլորտը։ Հիսուս անճանաչելի դարձավ, սակայն պարզ և անկեղծ մարդկանց ունեին Աստծու երկյուղ Հիսուսը բացահայտվեց։ Եվ այսօր և վաղը, եթե Տերը հանդիպի այս կամ այն անձնավորությանը, շատերի համար նա անծանոթ է, շատերի համար իրենց պատկերացրած Հիսուսը ընդհանրապես կապ չունի Աստծո հայտնության և ճշմարիտ Աստծո, որտեղ այդ պատրանքը, որի մեջ ապրում է մարդկությունը, շարունակում է խմորել և թունավորել մարդկային մտքը։ Եվ մենք ինքներս մեզ պիտի հարց տանք, որ ճանապարհն է մեր ճանապարհը, այն թվացյալ ճանապարհը, որով մենք կարծում ենք, որ մտնիկի մի հարվածով կարող ենք ինչ-որ մեծ ձեռբերում ունենալ և ոչինչ չանել, փորձել ինքնուրույն սկսել մտածել և Աստծո օգնությամբ ինքներս մեր միտքը մաքրել և զարգացնել, աղոթքի միջոցով Աստծո իմաստությունը փնտրել, խոկման միջոցով ամեն անգամ կերտելու մեր հոգևոր արժեհամակարգ և աշխարհ հայացքը, մեր ինքնությունը, որը օրեցօր դնում է դեպի անկում և անորոշություն։ Տեսեք ինչ վիճակում է մեր ազգը, ինչքան դրական որակավորումներ և բնորոշումներ կան այլ մարդկանց կողմից ուղված մեր ազգին, բոլորը ուղված են, եթե մեր պատմական անցյալին, թե ինչ են կերտել մեր նախնիները, ինչ հսկայական ձեռքբերումներ ունեցել, տեսեք թե որտեղից են դրանք բխել, մեր լեզուն, մեր այբուբենը, մեր գրականությունը, մեր տաճարները, մեր մատենագիրները, ձեռագրերը, այդ ամբողջը բխել է մարդու իմաստության փնտրտուքի այդ մեծ նվիրումից։ Այն ամեն ինչ, որ մենք ձեռք ենք բերել մեր պատմության ընթացքում, ինչով աշխարհը հիանում է, ծագել է հենց մեր նախնիների աստվածապաշտ և Աստծուն փնտրող լինելուց։ Որտեղ տաճարը սարքում է ոչ ցույց տալու համար, այլ Աստծուն պաշտելու համար, կամ այս կամ այն նվաճումները, որ ունենք այսօր։ Եվ այսօր ինչ ունենք։ Ուղղակի ունենք ափսոսանքներ անցյալի վերաբերյալ, չկայացած մտածելակերպ ներկայում և անորոշապատճառ, որը տարբեր մարդիկ տարբեր ձև են բնորոշում, և չկա ոչ մի ընդհանուր կարծիք և ընդհանուր գաղափար, չկա ազգային գաղափարախոսություն, և չկա այն, ինչի մասին ասում էր Պողոս Առաքյալը, որ ունեցեք մեկ միտք և մեկ խորհուրդ, թող ձեր մեջ չլինեն բաժանումները, այլ լինի ձեր մեջ միասնություն, սակայն միասնությունը անհնարին է, եթե մարդիկ չունեն մեկ ընդհանուր իմաստություն։ Ամեն մարդ ճիշտը համարում է այն, ինչ որ իր համար է ճիշտ, երբեք միասնություն չի լինի և չեն կարող իրազել դրանից։ Կան աքսիոմներ, կան արժեքներ, որոնք բացարձակ են, և ինչքանով մենք մոտենում ենք այդ բացարձակ արժեքներին, այնքան մենք միասին և միահամրում, ինչքան հեռանում ենք մենք այդ բացարձակ արժեքներից, այնքանով մենք իրարից ենք հեռանում,
գործում ենք ինքներս մեզ, ինչին դակա անտես կարող կնվել ամեն անգամ ամեն ուրել։ Ես որ մտացենք այսօր, խոքալ այդ բաների մասին և տիրոջ իմ աստությունը թող հուսավորի իրականչուրիս միտք և սիրտը և առաջնորդի ճշմարիտ իմ աստության ձեր բերման ճանապարհով։ Ամեն։